որևէ մեկը ինչ չի ասել կամ խնդրել կամ նման քննարկում ընդհանրապես չի եղել Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության որևէ անդամի հետ, որևէ անդամի հետ, եւ դա եղել է զուտ իմ անձնական որոշումը, քանի որ կրկնում եմ, դա ես որոշեցի, որպեսզի ավելի շատ կարողանամ մասնակից լինել այն մյուս գործընթացներին։ Ես կարծում եմ խմբակցությունը կարաչարկի արժանավոր պատգամավորի, որ կարողանա մեր երկիրը ներկայացնել, ինչքան տեղակ եմ, դա Միքայել Մելքումյանն է լինելու, որը ես վստահ եմ շատ բարձր մակարդակով կներկայացնի մեր պետությունը ԵԽՎ-ում։ Եվ նշեցիք կուսակցության հետ կապված, որ այդ գործընթացում եք կրկնել։ Այո։ Մինչ այդ նշել եք, որ հնարավոր է նախկի վկայականներ լինեն այդ կուսակցությունում, այսինքն ձեր նախկին։ Ես նշել եմ, որ որևէ բան չեմ բացառում եւ մեր դռները բաց են։ Ես չեմ նշել նախկին ԲՀԿ-ականներ, նախկին այլ կուսակցականներ կամ բան։ Եթե լինեն անուններ, դուք ինձանից շուտ այդ անունները հաստատ կիմանաք։ Կլինի համագումար, համագումարին կտեսնեք մարդկանց ներկայությունը, մասնակցությունը, ցանկությունները։ Համագումարը նախատեսվում է հունիսի վերջին, մենք մինչև այդ բնական է ամսի 3-ին անցկացնելու ենք նախաձեռնող խմբի հավաք, որտեղ որոշվելու է համագումարի օրը, տեղը, ժամը եւ մնացած մյուս կարևորագույն հարցերը։ Որն է լինելու ձեր կուսակցության մեջ, որը միավորելու է քաղաքացիներին։ Նկատում եմ, մենք գիտենք, որ գոյություն ունի մի կուսակցություն, որը միահեծան որոշումներ է ընդունում եւ որևէ այլ կուսակցություն ազդեցություն չի ունենում այդ process-ների վրա։ Դուք ինչպես եք պատկերացնում այսքան կուսակցությունների մեջ ձեր կուսակցությանը։ Ես չեմ կարծում նախ, որ Հայաստանում այդքան շատ գործող կուսակցություններ կան, որովհետեւ իհարկե մենք բոլորս գիտենք, որ թղթի վրա բնականը շատ կուսակցություններ կան անուններով, մարդ կուսակցություններ, բայց ինչպես գիտեք, մեր խորհրդարանն էլ բազմակուսակցական եւ ինչպես գիտեք նաեւ սահմանադրության մեր երկիրը դառնում է պարլամենտական կառավարման համակարգով պետություն եւ այնտեղ մեծ դեր են խաղալու կուսակցությունները եւ իհարկե Հայաստանի քաղաքական դաշտը նոր փուլ է թևակոխելու 2017 թվականին, այսինքն նոր խորհրդարանական ընտրություններից հետո ես վստահ եմ, որ ավելի բազմակուսակցական է լինելու մեր խորհրդարանը եւ քաղաքական կյանքը։ Ինչ վերաբերում է տարբերություններին եւ մեխերին, մենք այդ տարբերությունները ու մեխերը ցույց կտանք համագումարին առաջարկած մեր ծրագրերով, այսինքն թե մենք ինչ ենք առաջարկելու։ Իսկ դուք տեսնում եք հաջողության, այսինքն քաղաքացին ինչի պետք է ձեզ ծայտա։ Գիտեք, ես այս պահին մամուլի հետ շփումներում պետք չի որ ելույթներ ունենամ, թե ինչի պետք է ձայն տա։ Ձայն կտա այն ժամանակ, երբ որ կգան ընտրությունները, իսկ ինչի համար պետք է մեզ ընտրի կամ ինչի համար պետք է մեզ միանա, կլսեք մեր համագումարում եւ մեր ծրագրերում։ Մի կասկածեք, վստահ եղեք, որ կհասցնեք։ Ընդդիմադիր է լինելու։ Ոչ, այո, ոչ թե պատկերացնում, այլ վստահ եմ։ Իսկ վստահ եք, որ ռեֆորմիստական կուսակցությունը լինելու է գործող կուսակցություն։ Այսինքն ինչ է, հա, թղթի վրա։ Դե ես չեմ ուզում ձեզ այսօր հիասթափեցնեմ, բայց չեմ ուզում նաև շատ քաջալերեմ։ Ես կարծում եմ, որ ժամանակը ամեն ինչ իր տեղը կդնի։